Շնորհակալություն հաջորդ հարցի համար Արման Բաբաջանյան, Լուսավոր Հայաստան։ Խնդրեմ, պարոն Բաբաջանյան, երրորդ խոսափողը միացրեք։ Պարոն վարչապետ, Ստեփանակերտում մարտի 12-ին կայացած Հայաստանի Հանրապետության և Արցախի Հանրապետության անվտանգության խորհուրդների համատեղ նիստում ձեր ունեցած ելույթի վերջում բառացի դուք ասացիք, որ վերջին տարիներին ամենատարբեր և ամենատարածական մեկնաբանությունների տեղիք են տվել մադրիդյան առաջարկված սկզբունքները և հետևաբար առաջիկա բանակցային գործընթացի կարևորագույն նպատակը պետք է լինի, այսպես ասած, հիմնական հասկացությունների 3 սկզբունքների և 6 տարրերի պարզաբանումը։ Կա արդյոք մադրիդյան այս սկզբունքների 3 սկզբունքների և 6 տարրերի որևէ մեկնաբանություն, որևէ պարզաբանում, որ կարող է հայկական կողմի համար ընդունելի լինել, և ի վերջո մենք հասկանում ենք, որ մինչև 2007 թվականը Մադրիդում, երբ ընդունվեց այս համաձայնությունը, մինչ այդ քննարկվող բոլոր տարբերակները բացառապես ելնում էին տարածքային ամբողջականության սկզբունքից և փաթեթային և փուլային ժամանակներից, փաթեթային այդ առաջարկներից սկսած, դրան հաջորդած ընդհանուր պետությունը, Քիուեստը, Ռամբուեն, Պրահյան գործընթացը, դուք շատ լավ գիտեք։ Եվ եթե պատասխանեք, ես արդեն կպատասխանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը, խնդրեմ, պարոն վարչապետ։ Շնորհակալ եմ հարցի համար։ Իհարկե կարող են լինել բազմաթիվ մեկնաբանություններ, որոնք կարող են ընդունելի լինել հայկական կողմի համար, որովհետև քանի չենք լսել մեկնաբանությունները, կարծում եմ ճիշտ չէ այս գլխից ասել ընդունելի լինելու կամ անընդունելի լինելու վերաբերյալ, բայց ես ուզում եմ մի այսպիսի շեշտադրման շուրջ մենք մտածենք, որը և այս շեշտադրման շուրջ մտածելու իմ հրավերը ուղված է նաև բանակցող կողմերին, նաև այդ բանակցային գործընթացի մասնակիցներին։ Մենք ինչի համար ենք այս բանակցությունները անում։ Մենք անում ենք, որ խնդիրը լուծվի, թե մենք անում ենք, որ խնդիրը չլուծվի։ Եթե անում ենք, որ խնդիրը լուծվի, նշանակում է, որ մենք պետք է այս պրոցեսի հիմքում դնենք սկզբունքներ, որոնց մեկնաբանությունների, ոչ թե մեկնաբանության, այլ մեկնաբանությունների շրջանակի վերաբերյալ գոյություն ունի կոնսենսուս։ Այսինքն, եթե մենք փոխադարձաբար լավ չենք հասկանում, թե ինչի մասին ենք խոսում, այդ խոսակցությունը երբեք տեղ չի հասնի։ Եվ անընդհատ կլինեն թյուր ըմբռնումներ, տար ընթերցումներ, և բանակցային ես ասացի, որ այս ընթացքում մինչև հիմա և դեռ առաջիկայում էլ շատ հաճախ ես մեր գործընկերներից որոշ ինֆորմացիա եմ ուզում կամ իրենց մեկնաբանությունն եմ ուզում բանակցային գործընթացի պատմության վերաբերյալ։ Դեվ տեսեք, մենք բազմից ենք ունեցել իրավիճակներ, երբ որ բանակցային գործընթացը տեղի ունեցել, Հայաստան ներկայացուցիչ եկել ասել, մի հայտարարություն արել, Ադրբեջանի ներկայացուցիչը դրանից 180 աստիճան տարբերվող հայտարարություն արել, համանախագահները ընդհանրապես երրորդ հայտարարությունն են արել և այսպես շարունակ։ Այսինքն, սա ինչ իրավիճակ է, երբ որ մարդիկ մի սենյակում նստում խոսում են, հետո այդ սենյակից դուրս են գալիս, լրիվ տարբեր բաներ են ասում, այստեղ մեթոդաբանական խնդիր կա։ Ես ասում եմ, որ հրավիրում եմ մեր խոսակցության, որ մենք ի սկզբանե ճշտենք և հասկանանք, որ մենք խոսում ենք նույն բանի մասին և ոչ թե տարբեր բաների մասին, և 3 սկզբունքների և 6 բաղադրիչների մասին ես իհարկե ունեմ շատ կարևոր հարցադրումներ, և ես ուղղակի մտածում եմ, քանի որ 2 օրից հենց բուն բանակցային գործընթացն է, ես այդ հարցադրումները այսօր այստեղից չանեմ, ես այդ բանակցությունները, հարցադրումները կանեմ տեղում, և իհարկե հետո հաճույքով ձեզ կպատմեմ, թե ինչ հարցադրումներ են դրանք և ինչպիսին է իմ տպավորությունները դրանց վերաբերյալ։
արձագանքի համար երրորդ խոսափող, խնդրեմ։ Պարոն վարչապետ, 2007 թվականին այդ մադրիդյան սկզբունքները նաև Հայաստանում համարվում էին նվաճում, որտեղ միջև այդ քննարկվող փաստաթղթերը ելնում էին, ինչպես նշեցի, Ադրբեջանի տարածքային կամ ընդհանրապես տարածքային ամբողջականության վերականգնման այսպես խնդիր էին լուծում։ Հնարավոր է արդյոք, որ մենք այսօր աշխարհաքաղաքական իրողությունները հաշվի առնելով առաջարկենք ընդհանրապես այս սկզբունքները մի կողմ դնելու և այլ սկզբունքների շուրջ քննարկումներ սկսելու վերաբերյալ։ Ի վերջո, օրինակ, Գոլանի բարձունքների այս ճանաչումը Միացյալ Նահանգների կողմից և ստատուս քվոն ամբողջությամբ խարխլվեց և հիմա թնջուկ է սկսվում մեր ցավոր արևելքում, այսինքն սա ևս փորձագիտական մակարդակում գոնե նախադեպ է դիտարկվում, ինչու՞ չէ նաև Արցախի համար։ Գիտեք, այդ հարցի պատասխանը, կարծում եմ, շատ հստակ արձանագրել եմ Ստեփանակերտի ելույթում մարտի 12-ի, որտեղ եթե ասում, ես հստակ ասել եմ, որ այդ մեկնաբանությունները կարևոր են մեզ համար, որովհետև այն մեկնաբանությունները, որ տալիս է Ադրբեջան այդ սկզբունքներին, այդ մեկնաբանությունները մեզ համար անընդունելի են։ Եթե պարզվի, որ դա է մեկնաբանությունը այդ սկզբունքների, պատրաստ ենք, դա արդեն ասել են, որ դա մեզ համար անընդունելի են, բայց կարող է պարզվել, որ Ադրբեջանի մեկնաբանությունը համանախագահները իրենք են ասում, որ չէ, Ադրբեջանի մեկնաբանությունը սխալ է, դրա իրական մեկնաբանությունը, քանի դեռ ես համանախագահների մեկնաբանությունը չեմ լսել, ես ինչպես ասեմ, այդ սկզբունքները ընդունելի են մեզ համար, թե ընդունելի չեն։ Եվ 2007 թվին էլ, երբ որ հենց այդ ամբողջ խնդրեմը, մենք մեկնաբանում ենք, մենք ասում ենք ընդունելի է։ Ես առաջ ես ասում, կարող եմ հիմա մեկնաբանել, հիմա կարող եմ ասել, այս էսա նշանակում, էսա նշանակում, էսա նշանակում, և բոլորս հիանանք այդ մեկնաբանություններից, բայց ես չեմ ուզում ես մեկնաբանել, ես ասում եմ, ով որ այդ սկզբունքը առաջարկելա, թող ինքը մեկնաբանի, ես հարցեր ունեմ դրա հետ կապված, և հետո երբ որ այդ հարցերին պատասխանեն առաջարկողները, այդտեղ ոչ միայն մենք պետք է ասենք ընդունելիա թե չէ, այլև Ադրբեջանը պետք է ասի ընդունելիա թե չէ, որտեղ այդ մեկնաբանությունները պետք է, այդ մեկնաբանությունների շուրջ պետք է լինի համաձայնություն, ոչ թե կոնկրետության, այլ մեկնաբանությունը կոնկրետ չի, հենց այդ ամբողջ խնդիրը, դա կարող է լինել բավականին տարածական մեկնաբանություն, բայց ինքը այնուամենայնիվ որոշակի շրջանակով պետք է սահմանափակված լինի, հակառակ դեպքում իմաստ չունի այդ սկզբունքները ընդհանրապես ձևակերպել։ Շնորհակալություն։